Ողջույն կրկին, ես եմ Հայկուհին, ես այսօր կպատրաստեմ երկու տեսակի սլայմ, դրա համար ինձ պետք է վերևոն, շամպուն, թափանցիկ սոսինձ, ներք, սափրվելու գել և կրեմ։ Առաջինը կլցնենք թափանցիկ սոսինձը։ Հիմա մյուսը։ Իսկ հետո կլցնենք ներկը։ Ես այսօր կլցնեմ գազարակույն, մի քիչ հերիքա ու կխառնենք։ Շոշեմ չուկ լինի։ Դեղին գույն ստացվեց։ Հիմա կլցնենք մեր շամպունը, մեկ թալ, հերիքա ու կխառնենք։ Հետո կլցնենք սափրվելու գելը։ Գրիկա։ Հերիքա։ Արդեն։ Ու խառնենք։ Շատ խառնենք ու հետո կլցնենք մեր վերևոլը։ Արդեն դեղինը չի երևում։ Դեք արդեն լցնենք։ Իքչել լցնենք ու խառնենք, կապույտ տատառի դոնում արդեն կմած, սիրունա, լավ խառնենք, Փափկել աշած։ Երևի չստացվեց։ Եկեք խառնենք մի քիչ ձեռքերով։ Snake մեր ձեռքերի կրեմը։
շատ քիչ։ Տրորենք։ Իսկ հիմա բաժանենք երկու մասի։ Մի քիչ տրորենք։ Մենք եկեք բաժանենք երկու մասի։ Առաջինի մեջ մենք կավելացնենք պլաստիրին, իսկ երկրորդի մեջ մանր շարիկներ։ Տեղիներ, իսկ հիմա դարավ կանաչ։ Արմիրա հիմա է դառնալու երևի։ Լավ, տրորենք։ Պնդացելով։ Ձեներով կորիս արտում։ Իսկ հիմա պատրաստենք մյուս տեսակի սլայմը։ Մի քիչ խառնենք ու նոր։ Կերես ստեղ էլ կա։ Կարմիր ու կանաչ գույնի է երևի։ Շատ է պնդացել արդեն։ Կարմիր է։ Կանաչ տեղերին մի քիչ կան։ Իսկ հիմա կպատրաստենք մյուսը։ Մի քիչ խաղանք։ Այս մեկը շատ փափուկ է։ Բնդացնենք նոր, լցնենք մեր մանր շարիկները։ Ես վերցրել եմ դեղին գույնի։ Լցնենք ափսի մեջ։ Հիմա լցնենք շարիկները։ Կպով։ Մոտից կպով։ Շարիկներով սլայմ։ Խաղամ սլայմերով։ Մեկ ավելի պնդացավ։ Կանաչ գույնն արդեն ավելի շատ է երևում, քան քորմիրը։ Մեկը կանաչ մնաց։
Դեղին։ Թե ինչ, եթե ձեզ դուր եկավ իմ այս չարվա վիդեոն, դրեք լայք և բաժանեք, կբեք իմ ալիքին, պակա-պակա։